Ամենայն հայոց կաթողիկոսի եղբայրը 68-ամյա Գևորգ Ներսիսյանը կալանավորվեց մեկ ամսով։ Վեհափարի եղբայրը եւ եղբորորդին վաղ առավոտից դատարանում են։ Նրանց ձերբակալել են Վաղաշապատի համայնքապետի Հանրապետություն կուսակցության թեկնածու Հարություն Մկրտչյանի հայտարարության հիման վրա։ Իբրև Ներսիսյանները փորձել են խոչընդոտել նախընտրական քարոզչությանը։ Սարքած գործ է, ասում են դատարանի դիմաց հավաքված Ներսիսյանների համագյուղացիները, ոսկեհատի բնակիչները։ Էլ ոնց ալնը, պոզով պոչով, սարքում են ինչից էր խաբար, ընդե տղեն ինչ էր խոսում, հեր եկավ, իչա մարդավարի բարևեց, սենա սաղը տեսել եք էդ կադրերը, ոնց կար ալնի ես երգրում արդար դատ, սաղից դադին, սաղից դադում են ու դադելու են հլը։ Ըստ Հարություն Մկրտչյանի կաթողիկոսի եղբայրն ու եղբորորդին հայհոյել են ու խոչընդոտել քարոզարշավը։ Ներսիսյանների պաշտպանությունը ստանձնած փաստաբան Արա Զոհրաբյանը սակայն տեսանյութ է հրապարակել, որտեղ երևում է, թե ինչպես է մի մարդ մոտենում իրենց դարպասի դիմաց կանգնած կաթողիկոսի եղբորորդուն Համբարձումին։ Ըստ Զոհրաբյանի անծանոթն առաջարկում է Համբարձումին մասնակցել Հանրապետություն կուսակցության նախընտրական հավաքին։ Համբարձումը հրաժարվում է, տղամարդը փորձում է համոզել, հետո մոտենում է Համբարձումի հայրը Գևորգ Ներսիսյանը, խոսում են եւ խաղաղ բաժանվում։ Մենք հիմա մի իրավիճակի հետ ենք առնչվում, որ առհասարակ հանցագործության դեպքն է բացակայում։ Շատ կարևոր ու առանձնահատուկ գործ է սա, այն իմաստով, որ հանցագործության դեպք չկա։ Ինչ որ ներկայացված է հանրային քրեական հետապնդման որոշման մեջ, իրականության հետ բացարձակ աղերս չունի։ Չի կարելի սուտ մատնություններով մարդկանց բերել դատարան, ասում են փաստաբանները։ Եթե հայհոյանքներ հնչած լինեին, դժվար թե հայ տղամարդիկ խաղաղ հրաժեշտ տային իրար, ինչպես երևում է հրապարակված տեսանյութում։ Չի կարող երկու տղամարդ իրար հայոյեն, մեկը մեկին հայոյի, հանգիստ կանգնեն, ինչ որ մի հատ կտրուկ շարժումներ չանեն, մեկը մեկին չհրի, մեկը մեկին չփորձի հարվածել։ Այդպիսի բան չենք տեսնում տեսագրության մեջ, հարգելներս։ Առանց հանցագործության դեպքի բերեն հասնեն այս դատանի շենք, վերջ անկեղծ ասած խոսքեր չեմ գտնում ասելու։ Իմ հիասթափությունը այս ամեն ինչի նկատմամբ։ Այս դեպքն ուղիղ կապ ունի հայ առաքելական եկեղեցու նկատմամբ իշխանական ճնշումների հետ, վստահ են փաստաբանները։ Ես արդեն լավ գիտեմ, մեր երկրում առանձնապես հանցափաստ պետք է չի մարդուն ձերբակալելու կամ հետագայում կալանավորելու համար, եւ սա ընդհանուր քաղաքականության շարունակությունն է, ուղղված ընդդեմ եկեղեցու, անկեղծ ավել փնտրել էլ հարկավոր չէ, որպեսզի հասկանանք դա ինչ է։ Աղմկոտ ձերբակալություններն այսքանով չեն ավարտվելու, կարծում են փաստաբանները, քանի դեռ չի դադարել հակաեկեղեցական արշավը։ Զարուհի Սահակյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։